Հայաստան, իմ լույս, իմ տոն, քո վերքը ցավ է, բայց ոչ խավար։ Քո սրտի մեջ դեռ կրակ կա, քո ճամփան բաց է դեպի վաղը։ Ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Գագիկ Ծառուկյանը նախընտրական քարոզարշավը շարունակում է Շիրակի մարզում։ Հանդիպումը սկսվում է Ախուրյան համայնքից։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարին որպես պատվավոր հյուրի առանձնահատուկ ջերմությամբ են դիմավորում։ Աղ ու հաց, երգ ու պար, աջակցության խոսքեր։ Գագիկ Ծառուկյանի համար Շիրակի մարզը հարազատ է։ Նա մշտապես սրտացավ վերաբերմունք է ցուցաբերել աղետից տուժած տարածաշրջանի բնակիչներին։ Մարդիկ դա չեն մոռացել։ Հարգելի Ծառուկյան, հազար ողջույն ձեզ։ Իրոք դուք եղել եք մեր հայության համար մեծություն։ Մենք ունեցել ենք Ալեք Մանուկյան, ունեցել ենք Մանտաշյան, Քրքրկորյան, բայց գալիք տարերը միշտ կհիշեն բոլորից առավել։ Շատ շնորհակալություն ձեզ։ Ուժեղ ու զարգացած պետություն կառուցելու համար պետք է երկիրը նախ եւ առաջ ուժեղ լինի ներսից, այնինչ հիմա համերաշխության փոխարեն անհանդուրժողականության մթնոլորտ է։ Իշխող ուժի նախընտրական քարոզարշավը դրա վառ վկայությունն է, երբ ծրագիր չկա, անցնում են սպառնալիքներին։ 8 տարի կառավարում ա քպանը։ Ինչ ա, դովիկներից դուրս են եկել, ինչ որ մի բան փոխել ա, մարդկանց վիճակը լավացել ա։ Այսօր քարոզչություն անում, մեկը ինձ ասել, ինչ ա ասում կանի ժողովրդի համար։ Ինչ, ծրագիրը ո՞րն ա, դուք գիտեք։ Ծրագիր չկա, միայն բռնել, վիրավորել, ցել շպրտել, խաղաղություն ենք բերել ու վերջ։ Ո՞նց է խաղաղություն բերել, ո՞րն ա խաղաղություն, որտեղ ա թուղթը գրած ստորագրել։ Կամ ոնց որ հայտարարում ա, Ծառուկյանի ցեմ զավոդը, այդ ցավը տանել, եկա ֆռացնել։ Արարատի ժողովրդին այդ գործանի տոկոս ես տալու, տալու ես Արարատի ժողովրդին սեփականություն, եթե տալու ա, թող տա, եթե կարա տեն բան անում։ Ծառուկյանը ասել ա, մեկ անգամ ևս ասեմ, ես իմ հայրենիքը ունեցվածքը չեմ կարա փոխել։ Թիրախում նաև ԲՀԿ նախընտրական ցուցակի երկրորդ համարը զբաղեցնող Անդրանիկ Թևանյանն է։ Նիկոլ Փաշինյանը նրան մեղադրում է դավաճանության և լրտեսության մեջ, քաղաքական ուժը պատիվ է պահանջում։ Շատ կարգին, հայրենասեր, դուխով, գրագետ, նվիրյալ ա։ Կարող եմ մասսայական ասել, եթե ապացուցեն, ես անմիջապես իմ գործընկերոջը ես գնդակահարեմ։ Բայց եթե չէ, մենք պատիվ ենք պահանջում, նա մեր գործընկերն ա, իմ ընկերն ա, ամբողջ թիմով կանգնած են իրեն կողքին, ասում են Ծառուկյանն էլ ա, ապացուցեք, ով հայտարարել ա, Ծառուկյանը շպիոն ա, հրապարակում ինձ թող գնդակահարեն իմ ցանկությամբ, եթե չէ, պետք է գա մտնի իմ առյուծի մոտ, իրա ցանկությամբ։ Ես ժողովուրդ այդ պայմանին համաձայն եմ։ Ո՞րց առյուծ։ Ո՞րց առյուծ։ Գագիկ Ծառուկյանը անդրադառնում է նաև Նիկոլ Փաշինյանի հերթական վիրավորանքին։ Ես ասում եմ, ես թույլ չեմ տա, որ իմ կլասը գցեմ կամ բարձունքից իջնեմ, ասում ա, ուր իջնես, այդտեղ չկա, պետք է գետնի տակ մտնես։ Պարոն վարչապետ, ես որ արածիս համար պետք է գետնի տակ մտնեմ։ Դու ես զոհերը տվել, դու ես հողերը հանձնել, դու ես վիրավորները տվել, դու ես Ալիևին այդքան արյուն թափելուց, այսքան ամեն ինչից շնորհակալություն հայտնում, դու պետք է մտնես անենց, որ вообще չերևաս գոնե ժողովրդի աչքին։ ԲՀԿ ղեկավարի խոսքով ամեն մարդ ինքն է որոշում ինչպիսի ճանապարհով առաջ գնա, բայց պետք է հիշել, ապագան միայն կառուցողների և ոչ թե ամեն ինչ քանդողների ձեռքով է կերտվում։ Դա ընտրություն է։ Ասենք մեկը եկեղեցի ա կառուցում, մեկը եկեղեցի ա քանդում, մեկը աշխատատեղ ա ստեղծում, արդյունք ա տալիս, մեկը վարկերն ա ավելացնում, մեկը համերաշխություն ա բերում, որ ես ասում եմ, բոլոր իրար հետ համերաշխ եղեք, չարություն նախանձ մի կողմ դրեք, մեկը ատելություն ա բերում։ Իշխանականները վիճակագրություն ներկայացնելիս հաճախ իրարից տարբերվող տվյալներ են հրապարակում։ Հանդիպմանը կոնկրետ փաստերով են հակադարձում իրարամերժ հայտարարություններին։ Երբ որ դուք հայտարարեցիք, որ 10,000-ից ավել վիրավորներ, իշխանական կողմից հակադարձեցին, որ մենք թվերին չենք տիրապետում, ես հիմա հանել եմ իրենց հրապարակած պաշտոնական տվյալները։ Վիրավորների թիվը եղել է ոչ թե 10,000, այլ 11,000։ Ասում են 600 վիրավոր, լավ անհարմար չեք զգում, ամոթ չեք անում, վախում եք թվերն ասեք։ Պարոն Ծառուկյան, Սյունիք գնալուց Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում Ադրբեջանի դրոշը, Ադրբեջանի դիտակետը, ու մենք այս դրոշներին զուգահեռ ուղղությամբ գնացել ենք։ Խնդրեմ, ԿՊ-ականները թող նայեն, արդեն մեր հողերի մեջ խաղաղություն եք բերել։ Լավ թող նայեն ու պատասխանեն։ Այս քարքին է արդեն։ Քարտեզները Google Maps-ը ցույց է տալի Ադրբեջան։ Հա, խնդրեմ։ Տիգրանաշենը, խնդրեմ, ժողովուրդ, նայեք։ Արդեն երեք տարածք էլ տալու է։ Աշխարհում չկա պետության նախագահ, ղեկավար, վարչապետ, որ պարտություն կրի, զոհեր տա, հողեր կորցնի, 130 հազար մարդու տնից կտրի ու հետո նորից մասնակցի ընտրության։ Հանդիպմանը նաև արտաքին քաղաքականությանը վերաբերող հարցեր են քննարկվում։ Թերիֆի հարցը ինչ է լինելու, պարոն Ծառուկյան, ձեր ընտրվելու պարագայում։ Ամեն ինչ Լինելու է, մնալու է։ Քիչ է մնա, դա օգուտ է, բայց ոչ թե դա Ադրբեջանի սեփականությունն է, դա մեր սեփականությունն է։ Պետք է մենք Չինաստան հետ էլ, Ռուսաստան, Պարսկաստան հետ էլ պայմանավորում ենք, ճանապարհը բաց է, թող աշխատի։ Դա միայն շահույթ է բերելու, բայց ոչ թե մեր տարածքով մենք այդտեղ իրավունք չունենանք ոչ մի բանի։ Մենք ճիշտ քաղաքականություն պետք է վարենք, բոլորի հետ լավ պետք է լինենք։ Ախուրյանի բնակիչները Գագիկ Ծառուկյանի հետ կիսվում են մտահոգություններով, խնդիրներով, անկաշկանդ է զրույցը նրա հետ։ Պարոն Ծառուկյանը, տնակները 38 տարի Գյումրի տնակի մեջ հələ գոյություն ունի, ապրում է հələ տեղում։ Դե մինչև եկա վարչապետ, ասում է դոմիկում չեք, ես ասում եմ, ես անհատ մարդ, տեղյակ ես դոմիկ որ եկել են, որ ով հղի տներ եմ տվել տեղ։ Դուք տեղյակ եք։ Ռոզա ու Գագիկ էին դրա անունները։ Այդ առանձին է, չէ, դա շատ եք տվել։ Կազմակերպել եմ, գնացել են Մարության գեղեցկության օրը, նվիրել են։ Բիզնեսից զրկվանք, տնից, տեղից զրկվանք, ամեն Ասում են արել ենք, զարգացրել ենք, ծաղկացրել ենք։ Տուգանքի առարկա ենք դառել։ Բայց առաջի որ ընտրվել էր ինչ էր, իմ ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, ժողովրդին պետք է հնարավորություն տանք, ժողովրդին պետք է տուժ տուգանքները լրիվ ներենք, ներում շնորհենք, այլ հակառակը գնալով ավելացրել է։ Պարոն Ծառուկյան, եկել ենք ձեզ մի խնդրանքով դիմենք։ Շիրակի մարզում կա ընդամենը մեկ լողավազան, որը փոքր եւ շատ հին է։ Կարող եք Շիրակի մարզում կառուցել նոր լողավազաններ։ Անպայման կառուցենք, պապային, մամային ասա, գնա համար 7-ին, ամսի 7-ին տա, ոչ թե միայն Շիրակի մարզում, ամբողջ Հայաստանով մեկ, ժողովուրդ ջան, բոլոր բնակավայրերում հարկավոր է կառուցել սպորտ դպրոց, լողավազան, որ երեխաները զբաղվելու տեղ ունենան։ Շիրակցիները ցանկանում են իմանալ, ով է Բարգավաճ Հայաստան կուսակցության վարչապետի թեկնածուն։ Երկրի ղեկին ուզում են Գագիկ Ծառուկյանին տեսնել։ Թիմում կան վարչապետի թեկնածուներ, փոխվարչապետի, նախարարների։ Կգանք, կտաք, մենք բացի մեր թիմով խոսալուց, մի հատ էլ ժողովրդի հետ կքննարկենք։ Մենք ուզենք, որ վարչապետը դու եղնիս։ Պարոն Ծառուկյան, ինչքան ձայն հավաքեցիք քուկդ է։ Բա լրիվ իմն է, ջան։ Ծառուկյանը դուր համար քեզի կհավատանք, որ դու եղնիս մեր վարչապետը։ Ակտիվ հարց ու պատասխանից հետո Ախուրյանի բնակիչները ԲՀԿ ղեկավարին հրավիրում են հյուրասիրության։ Հատուկ հյուրին ընդունելու համար առավոտից են պատրաստվել։ Այս մատաղը թող լինի օրհնանք ձեր բարի երթի համար ամսի 7-ին, Համար 7։ Համար 7-ին։ Կախված է ձեզնից։ Դուք եք ընտրելու ձեր վաղվա ապագան, ձեր երեխու ապագան։ Հայաստան, իմ լույս, իմ տոն, քո վերքը ցավ է, բայց ոչ խամար։ Քո սրտի մեջ դեռ կրակ կա, քո ճամփան բաց է դեպի վաղը։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, արդարություն մեր երկրին։ Գագիկ Ծառուկյանի այցելության հաջորդ կանգառը Գյումրին է։ ԲՀԿ ղեկավարին իրենց աջակցությունը հայտնելու համար մեծաթիվ մարդիկ են հավաքվել։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին, հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Հունիսի 7-ին։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդի հետ հանդիպումը Գյումրիի դրամատիկական թատրոնում է։ Ընդունելությունն այստեղ առավել քան ջերմ է ու սրտաբաց։ Գյումրեցիները Գագիկ Ծառուկյանին հարազատի նման են դիմավորում, հաղթանակ ու հաջողություն մաղթում։ Առաջարկ Հայաստանին, նոր զարկը քո սրտին, երբ խոսքը գործ է դառնում, հավատը ուժ է ծնվում։ Եկեղեցու զանգը մեր ձայնը, խաչի լույսը մեր ճանապարհը։ Հանդիպումը մեկնարկում է Հայաստանի պետական օրհներգով։ Ինչպես ասում են ներկաները, թատրոնը վաղուց այսքան մարդաշատ չէր եղել։ Սա խոսում է այն մասին, որ մարդիկ սպասում են դրական փոփոխությունների, մեծ հույսեր կապում Գագիկ Ծառուկյանի հետ։ Տարիներ շարունակ հանրապետության երկրորդ քաղաքում իրականացված ծրագրերը բազմաթիվ են։ Մինչև դրանց մասին խոսելը ԲՀԿ պատգամավորի թեկնածու Մարտուն Գրիգորյանը ողջույնի խոսքեր է հղում տնային կալանքի տակ գտնվող Միքայել Աջապահյանին։ Կուզենայի բոլորս միասին ողջունեինք մեր կողմից, շիրակցիներիս կողմից հարգված ու սիրված մեր հոգևոր առաջնորդին Միքայել Աջապահյանին։ Բոլորս գիտենք, Սրբազանը այսօր ազատ խոսքի համար բանտարկված է, տնային կալանքում է գտնվում։ Սիրելի Սրբազան, մենք բոլորս ձեր կողքին ենք, դուք մեր մարզում սիրված, հարգված առաջնորդ եք, հոգևոր առաջնորդ եք։ Երկրում համատարած վախի մթնոլորտ է, սպառնալիքներով և ճնշումներով փորձում են կոտրել մարդկանց կամքը, բայց Գյումրին ու Շիրակը վախեցող չեն, ընդգծում է Մարտուն Գրիգորյանը։ Ժամանակին Գյումրուն մեղադրում էին, որ ամեն ինչ ձեզանից սկսվեց։ Այդ քայլը ձեզանից արվեց։ Դա դարել էր մի տեսակ խարան գյումրեցիների ճակատին, որ ամեն ինչ ձեզանով է սկսվել, բայց բոլորս գիտենք, այստեղից ոչ մի բան էլ չի սկսվել, բայց այստեղից սկիզբ դրվեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության պարտությանը։ Ու ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքներում ու մարզերում հետևություն են անելու այս ամեն ինչից։ Գյումրին միշտ բոլոր ժամանակներում բոլոր իշխանություններին իր մեծական ապտակը տվել է, որ շատ, այսպես ասեմ, արխեին չընկնեք, որ Գյումրիում ինչ ուզենաք, ոնց ուզենաք կանեք։ Հունիսի 7-ին, սիրելի գյումրեցիներ, բոլորս միասին, գիտակցված, մեր կիսատ գործը շարունակելու ենք, գնալու ենք մինչև վերջ։ Գրիգորյանը կոչ է անում մարդկանց անպայման մասնակցել ընտրությանը, որպեսզի բարեկեցիկ կյանք ու կայուն խաղաղություն ունենանք։ Հայաստանի երաշխավորը ադրբեջանցին կամ թուրքը չեն կարող լինել։ Մենք հող չունենք զիջելու։ Մենք հանձնվելու տեղ չունենք։ Ամենուրեք խաղաղության մասին ենք լսում։ Խաղաղությունը գրելով չէ։ Խաղաղությունը սրդիգելով չէ։ Խաղաղությունը պիտի լինի երաշխավորված։ Եռագլուխ պատերազմի կուսակցություն անուն են դրել։ Երկիր է մնացել, որ պատերազմ էլ հրահրենք, ոչ մեկ չի ուզում պատերազմ, ոչ մեկ չի ուզում զոհեր։ Մենք այս 8 տարիների ընթացքում այնքան զոհեր ենք տեսել, այնքան նեղություն ու դժվարություն ու դժբախտություն ենք տեսել։ Մենք այդ ամեն ինչից կուշտ ենք։ Գյումրու խնդիրները համապետական նշանակության են, պատահական չէ, որ Առաջարկ Հայաստանին ծրագրում քաղաքն առանձնահատուկ տեղ ունի։ Այն որպես մեր իրական հյուսիսային դարպաս ընկալելը թույլ կտա Շիրակի աշխարհագրական դիրքը վերածել երկարաժամկետ տնտեսական առավելության։ Ծրագրում Գյումրիին վերաբերող դրույթները 15-ն են։ Մարտուն Գրիգորյանը խոսքն ուղղում է Գագիկ Ծառուկյանին ու անդրադառնում համատեղ ծրագրերին, որոնք չեն դադարելու։ Պարոն Ծառուկյան, Գյումրին երբեք չի մոռանա այն մարդկանց, ովքեր որ իրենց կողքը կանգնած են եղել։ Շիրակցին ուրացող չէ, գյումրեցին ուրացող չէ։ Մենք իրար հետ բավականին լուրջ աշխատանք ունենք Գյումրի քաղաքում տարած։ Գյումրեցիները դա գիտեն, գյումրեցիները դա հիշում են։ Սիրելի գյումրեցիներ, ոչ մի բան չի փոխվել։ Նույնը շարունակելու ենք։ Հունիսի 7-ից հետո, հունիսի 8-ից սկսած, մենք մեր հարազատ մարզում, մեր հարազատ քաղաքում շարունակելու ենք մեր աշխատանքը։ Բոլորս միասին գնանք ընտրությունների, բացի գործող իշխանություններից, ձեր խղճի մտոք։ Ում ուզում եք, ձեն տվեք, սիրելի գյումրեցիներ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական ցուցակում ընդգրկված է Շիրակի մարզը ներկայացնող պատգամավորության 7 թեկնածու։ Նրանց բեմ հրավիրելուց հետո խոսքը քաղաքական թիմի ղեկավարինն է։ Մինչև բուն ելույթը Գագիկ Ծառուկյանը բեմ է հրավիրում իրեն հարազատ դարձած տիկին Գայանեին։ Մոտ 3 տասնամյակ առաջ է սկսվել նրա ու Գյումրու գուլպաների ֆաբրիկայի աշխատակցուհու վստահության վրա հիմնված գործակցությունը։ Ես ասել եմ, որ ես իմ գործերը սկսել եմ Գյումրիից։ Նոր գալուց ես տեսա իմ հարազատ մարդուն՝ Գայանեին։ Արի, մի հատ արի ստեղ, արի, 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 արի։ Եկել եմ, ոչ մեկին չեմ ճանաչել, գնացել եմ Չուլոշնի։ Գայանե հետ հանդիպեցի, զրուցեցի, ասի ինձ էսա պետք, ասեց հարց չկա։ 10,000 կալգոտկա տար։ Ես ասի գումար չեմ բեր, եկել եմ խոսեմ, պայմանավորվեմ։ Ասեց չէ, ես քեզ վստահում եմ, տար։ Դավիրա։ Դավիրա։ Ու դաժե դրանց հետո ասում են աղջիկ ջան, ոնց ես տվել, խի ես տվել։ Ու զգալով գյումրեցու կամեցողությունը, բարությունը, ցանկությունը, միշտ ոնց որ պարտավորվածություն կա Գյումրու հանդեպ, գյումրեցու հանդեպ։ Ամեն մարդ անցյալը պետք է չմոռանա։ Այդ շատ կարևոր է։ Գյումրին այսօր ունի բազմաթիվ մեծ ու փոքր խնդիրներ ամենատարբեր ոլորտներում։ Դրանց լուծումը համակարգված մոտեցում է պահանջում։ Առաջարկ Հայաստանին ծրագրով առաջարկվում է Գյումրին դարձնել հյուսիսային տնտեսական հանգույց՝ արտադրության, տեխնոլոգիաների և մշակութային տուրիզմի համադրությամբ։ Գյումրեցիներին ես հարգում եմ, սիրում եմ, շփվել եմ, ընկերություն եմ արել, առատաձեռն, հյուրասեր, ադաթով, ավանդույթով, կառուցող, տեսնելով արվեստը, մշակույթը, շինարարությունը, այսպիսի շենքեր, այդ դիզայնով, այդ կառուցվածքով, թե դարպասները, թե շենքերը, թե քանդակները, ոչ մի տեղ չկա։ Մենք դա պետք է ցույց տանք աշխարհին։ Գյումրին ինքը իրենով չի կարող կայանա։ Այսօր պետք է, այո, կառավարությունը որոշում կայացնի, ինչ ունի Գյումրին աշխարհուն ցույց տալու համար, որ տուրիստներ գան։ Գյումրին երկրորդ քաղաքն է, ամեն ինչ անելու ենք։ Բացի ես, դա պետք է պետությունը անի։ Խոշոր ներդրումային ծրագիր պետք է իրականացնի։ Լավ փոփոխություններ սպասեք։ Գյումրիում տնակային ավանների խնդիրը մինչև հիմա չի լուծվում։ Չնայած իշխանությունը խոստացել էր, երկրաշարժից տասնամյակներ անցել, խնդիրն ամենացավոտներից է։ 30-40 տարի անընդհատ դոմիկների մեջ, այսօր պարտքը 8 միլիարդ ավելացել է, ընդամենը 60 միլիոնով այդ 3000 ընտանիքը արդեն դոմիկներից դուրս կգար։ Այսօր բոլորը կարող են ասել, բայց պետք է մարդը գործ անի, իր հոգու առաջ, իր խղճի առաջ։ Իվետան նստած աստեղ, էլի իմ խոսնակը, ասի՝ Իվետա ջան, գնա մի հատ դոմիկներ, նայի, տես քանի կին կա հղի։ Ոչ մեկին մի հարցումի նայի կուսակցական պատկանելություն, ծանոթ, թղթի վրա անուն ազգանունները պասպորտից գրի բեր։ Գրե բերել է, կազմակերպել ենք, առել ենք 2-3 սենյականոց բնակարաններ ու տվել եմ մորս ապրիլի 7-ին, մայրության գեղեցկության օրը, ասեմ տար, հանձնի այդ կանաց, ասա Ծառուկյանը շնորհավորում է եւ ասում է, դուք դոմիկում եք ծնվել, մենք չենք ուզում, որ քո բալիկն էլ դոմիկում ծնվի, քո բալիկն էլ թող բնակարանում ծնվի։ 2-3 սենյականոց բնակարաններ։ ԲՀԿ առաջնորդը դիմում է շիրակցիներին՝ հանուն Գյումրիի ու հանուն Հայաստանի գնացեք ընտրության, ոչ մի բանից մի վախեցեք։ Մարդիկ գալիս են հավաքվելու, ասում է, պարոն Ծառուկյան, սաղ քո հետ են, բայց մարդիկ վախում են գան, ասում են գործից կանեն կամ գործ կառուցեն։ Հիմա սա դեմոկրատիա է, որ ասում էր 3 միլիոն վարչապետ եք դուք, ժողովուրդ ջան։ Դա տենց չի կարա շարունակվի, ժողովուրդ ջան։ Ասում եմ, այսօր կանգնած են իմ թիմի անդամները, հարգված, սիրված, Մարտուն Գրիգորյանի գլխավորությամբ, հետո ասում են մենք մարդ չենք անեն, հա, խնդրեմ, Կարենը։ Փոխքաղաքապետ տղա էր, ինքը իրանով, հարգանքով, ասել է դիմում գրեմ, ասեն չէ, մենք քեզ հեռացնում ենք։ Սա երկիր է, ժողովուրդ ջան։ Հիմա տվել է դադան, վերականգնելու ենք։ Աստված մեզնից երես չի թեքելու, Աստված թող պահպան լինի մեզ, մեր ժողովրդին, անկախ ամեն ինչից։ Ձայն էլ տաք շնորհակալ եմ, չտաք էլ շնորհակալ եմ։ Իմացեք, որ ես Ծառուկյանը, Գյումրու Ծառուկյանը, ամեն հարցով պատրաստ եմ։ Ես գալով այդ քաղցրությունը, այդ ջերմությունը, միշտ պարտավորված եմ դա պահել, պահպանելու։ Աստված պահպան մեր բոլորին։ Շնորհակալություն։ Այնուհետև Գագիկ Ծառուկյանը թիմակիցների ու համակիրների հետ շարժվում է դեպի Գյումրիի գլխավոր հրապարակ։ Ճանապարհին կրկին երախտագիտության խոսք է։ Տարիներ առաջ բնակարան ստացած գյումրեցիներից մեկն էլ այս կնոջ որդին է։ Հունիսի 7-ին ընտրում ենք համարյա 7-ին, հաղթանակ, Հայաստան, արդարություն մեր երկրին։ Լեռների շնչով կանգնած ես դեռ, քո հողը սուրբ է, քո անունը երգ, ամեն քարի մեջ նախնիներ կան, ամեն սրտի մեջ հավատամ։ Հունիսի 7-ին ընտրեք համար 7-ին վանկարկումներով է ընթանում քայլերթը Գյումրու կենտրոնական փողոցներով։ Հաղթանակի դեպքում երաշխավորված խաղաղություն, բարգավաճ Հայաստանն ու բարեկեցիկ կյանք է խոստանում քաղաքական ուժը։ Իսկ Վարդանանց հրապարակում տոնական մեծ համերգ է նվիրված շրջանավարտներին։ Բեմում են հանրահայտ Hayat Project Band-ը և Հայություն երաժշտական խումբը։ Միջոցառման մասնակցող հազարավոր մարդկանց թիմակիցների հետ անակնկալ կերպով միանում է նաև Գագիկ Ծառուկյանը։ ԲՀԿ առաջնորդի անակնկալ այցելությունը ոգևորում է համերգի մասնակիցներին։ Նրան ողջունում են նաև բեմահարթակից։ Սիրելի բարեկամներ, ուրեմն այնպես է պատահել, զուգադիպել, որ այսօր Գյումրի քաղաքում նաև գտնվում է մի հրաշալի և շատ հարգելի մարդ, ում բոլորս քաջ ճանաչում և շատ սիրում ենք։ Խոսքը գնում է մեծ բարերար Գագիկ Ծառուկյանի մասին։ Մեր ջերմագին ողջույնները, պարոն Ծառուկյան ջան, ձեզ։ Ու եթե չեք մերժի, մենք շատ ուրախ կլինենք, որպեսզի վայելենք ձեր ողջույնի խոսքը և ձեր շնորհավորանքը մեր շատ սիրելի շրջանավարտներին։ ԲՀԿ ղեկավարը շնորհավորում է շրջանավարտներին և բարի երթ մաղթում դեպի մեծ կյանք։ Երիտասարդներն են մեր երկրի հույսն ու ապագան, և նրանց պետք է տրվի հնարավորություն հայրենի երկրում ապրելու, աշխատելու և արարելու համար։ Հարգելի սիրելի գյումրեցիներ, ուզում եմ ի սրտե ողջունել Գյումրու շրջանավարտներին, ձեր ցավը տանեմ, դուք մեր ապագան եք, մեկ արժանի փոխարինողներն եք, մեր հույսն ու հավատն եք։ Ես ուրախ եմ, շնորհավորում եմ ձեզ, իրոք շատ հոյակապ երաժշտություն է, հարգում եմ, սիրում եմ երաժիշտներին և իրենց երգերը։ Միայն մի բան եմ ցանկանում, եթե երաժիշտները սա կարողանան կազմակերպել մեր բոլոր մեծ քաղաքներում, որ միայն Գյումրիի շրջանավարտներին չուրախացնեն։ Ես պատրաստ կլինեմ մեր բերահարթակները ձեզ զիջելու, մեր շրջանավարտների ցավը տանեմ, ձեզ այսօր լավ օր, դուք մեր ապագան եք, երկրին խաղաղություն, ձեզ բարեկեցություն, բարգավաճում, Աստված ձեզ պահապան, սիրելի շրջանավարտներ, արդեն մտնում եք երկրորդ կյանք, Աստված պահապան, շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ, պարոն Ծառուկյան, և ներկայության համար, և գեղեցիկ բարեմաղթանքների համար։ Դեռ նախընտրական քարոզարշավի սկզբում էր Գագիկ Ծառուկյանը հայտարարել. «Պետք է ամեն ինչ անել, որպեսզի այս տարի հնչող դպրոցական զանգը դառնա մեր ազգային վերածննդի առաջին զանգը»։ Հնարավորությունը տրված է, մնում է գիտակցված ընտրություն կատարել։ Գյումրեցիները հրաժեշտ են տալիս Գագիկ Ծառուկյանին բարձր տրամադրությամբ և վստահ, որ շուտով սպասված հաղթանակը կտոնեն, իսկ մինչև այդ վայելում են համերգային շքեղ ծրագիրը։